Հայկական բարեգործական ընդհանուր միության բացահայտիր Հայաստանի երիտասարդական ծրագիրը ամեն տարի Հայաստանում հյուրընկալում է մի քանի տասնյակ սփյուռքահայ պատանիների հայրենիքը բացահայտելու և այստեղ միմյանց հետ ծանոթանալու համար։ Անցնող տարիներին շուրջ 300 սփյուռքահայ երիտասարդ աշխարհի 15 երկրից մասնակցել է այս ծրագրին։ Անցնող տարիների նմանատիպ ծրագրերից են եղել կարևոր ընտանիքների համար տների վերանորոգման աշխատանքները, Խոսրովի արգելանոցի շրջակա տարածքի մաքրման աշխատանքները, Գյումրիի թիվ 3 գիշերօթիկ դպրոցի վերանորոգման աշխատանքները և Արցախի մանկական հանրային գրադարանում օտարալեզու գրականության տաղավարի հիմնումն ու գրադարանի ֆոնդի շարունակական հարստացումը։ Այս ամառ բացահայտիր Հայաստանը նույնպես կհյուրընկալի մի քանի տասնյակ սփյուռքահայ պատանիների, ովքեր կբացահայտեն հայրենիքն ու նոր կապ կհաստատեն կրկին Հայաստան վերադառնալու ակնկալիքով։ Այո, եւ հիմա նախաձեռնության մասին պետք է խոսենք մեր հյուրերի հետ, որովհետեւ տաղավարում հյուրեր ունենք, որոնց բարի լույս ենք ասում։ Հերմինե Դուզյան, բարեգործական ընդհանուր միության Սփյուռքի երիտասարդական ծրագրերի տնօրեն եւ բացահայտիր Հայաստանը ծրագրի հիմնադիր տնօրեն, Անժելիկա Գյուլումյան, բարեգործական ընդհանուր միության Սփյուռքի երիտասարդական ծրագրերի տնօրենի օգնական և Ինգա Վարդանյանը, բարեգործական ընդհանուր միության բացահայտիր Հայաստանը ծրագրի ջոկատավար, հզոր ջոկատավար։ Բարի եկեք մեր տաղավարներին։ Լավ գործեր եք անում։ Լավ գործեր եք անում։ Իհարկե, հավատում ենք մենք մեր աշխատանքին։ Նախ նրա համար, որ հերոսադիտողը հասկանա, թե ինչ է բացահայտիր Հայաստանը և ում համար է նախատեսված, եկեք լուսաբանենք դա, դրանից հետո ծրագրերին արդարանք և իհարկե այս տարվա նախագծին։ Դուք բավականի արդեն ծանոթացրեցիք, շատ լավ ձևով, ուրեմն բացահայտիր Հայաստանը, որ 3 լեզվով կարող եմ ասել, Discover Armenia և Voyage Découverte Arménie, ուրեմն այս ծրագիրը պատրաստված է, նախատեսված է սփյուռքահայ երիտասարդներուն, բերել հայրենիք 15-18 տարեկան երիտասարդները, բերել հայրենիք, հայրենիքը ճանաչել, ճանցնել, սիրցնել և բարի գործ անել հայրենիքի համար։ Այսինքն շրջագայության գան, թե շրջագայությունը կներառվի, բայց միայն այդ չէ նպատակը, նպատակը իրենց նախ քովքովի բերելով սփյուռքից տասնյակ երկիրներ հայրենի հողի վրա իրար ծանոթացնել այդ սփյուռքահայերը և ծանոթացնել հայրենիքի թե շրջակայությամբ, ուսուցողական շրջակայություն և թե բարեսիրական, մարդասիրական վոլոնտիրինգ աշխատանք անելով, ուրեմն մեր ամենա… Այսինքն կամավոր ինչ որ աշխատում, դա ինչ է նշանակում, գործնականում ինչ է նշանակում։ Գործնականում կամավոր, մենք համագործակցում ենք Ֆյուլեր գազմագերբության հետ 2009 թվականից ի վեր և Ֆյուլեր գազմագերբությունը մեզ կտրամադրի մի քյուղում, մի քյուղացու դունը, որ չի կարող ավարտել դարիները ի վեր։ Հայաստանի որևէ գյուղում։ Այո, այո, այս երիտասարդները գալիս են, աշխատում են, իրենց ցերային այդ ֆիզիկական աշխատանքն են նվիրում այդ քյուղացում և երեք օրվա շինանյութը, որ չի կարողացել մինչև վերջ անել իր գործը, շինանյութի գարիք ունի իհարկե այդ քյուղացին, ցերային աշխատանքի, այսինքն չգիտեմ, ձերքի աշխատանք և երեք օրվա ընթացքում 50 հոգի կամ 60 երիտասարդ նույն դան շրջակայքում լինեն և ձերքով, ոտքով աշխատին, սիմենտ շաղեն, հարը բերեն, ավազը բերեն։ Նյութը Ֆյուլեր գազմագերբությունն է տալիս մեզի, ընդրումը, որոշումը, որ քյուղի մեջ, որ տան պիտի օգնենք գազմագերբությունը, Ֆյուլերն է մեզի դրամատրում, շինանյութը ամեն ինչ է, և մի հատ վարպետ։ Վարպետ, մասնագետ վարպետ են տրամադրում և արդեն… Իհարկե, այս երիտասարդներ, որ 15-18 տարեկան են… Լավ վարպետ է հաստատ։ Շատ լավ վարպետ է, միշտ կրեք է նույն դարին է, պրոֆեսիոնալ վարպետ է, ծույց է դարիս այդ երիտասարդները, ինչպես սիմենտը շաղում են, ինչպես քար խճակարն են տնում, ինչպես ճուրն են տնում և երեխաները ձեռք հետ նաև ծանոթանում են այդ մասնագիտությանը, որը հետագայում կարող են… Եվ ընտանիքին հետ ծանոթանում են, և քյուղի երեխաների հետ ծանոթանում են, և իրենք
ֆիզիկական այդ ծանր աշխատանք, իսկապես շատ ծանր է աշխատանքը։ Հուսանք այգիները վերջում չեն փչացնում այլ երեխաները հակառակը։ Ինչպես որ ասեցիք, մենք շատ դեղերում աշխատել ենք, Խոսրովի անդարներում մաքրություններ արել ենք, այսինքն տարբեր, ամեն տարի տարբեր, բայց հիմնական մեր ամենահաճող ծրագիրը, այսինքն գետը մեր ծրագրին այս շինարարական բանն է։ Անժելիկան ու Ինգան այնքան ուրախ ժպտադեմ են նայում, ես հա այդպես է։ Իրականում այո, որտեվ համախմբել 60-ից ավել սփյուռքի երիտասարդներ Հայաստանում եւ միահամուռ ուժերով ինչ որ նվիրված աշխատանք անել Հայաստանի համար, դա իրականում շատ դժվար է եւ շատ կարեւոր է։ Որ գալիս են, ինչքան ժամանակ են այստեղ մնում։ 18-ից 20 օր։ Եվ ինչպես եք ընտրում, որ հենց այդ երիտասարդը պետք է գա Հայաստան։ Ես պիտի պատասխանեմ երևի այդ մեկին, ներողություն Անջելիկա ջան։ Մենք չենք ընտրում երիտասարդը։ Երիտասարդին ծնողն է, որ մեզ է ընտրում։ Այսինքն իրենք վստահում են բարեկորցականի ծրագրին եւ եկող երեխաները, երիտասարդները, որ տարի տարի գալիս են այստեղ, իրենք են ուղարկում իրենց ընկերները։ Այսինքն ովքեր ցանկություն, հիմա իսպանի սփյուռքում, որ մեզ լսում են, այսինքն նրանք ովքեր ցանկություն են, կարող են բարեկորցական ընդհանուր միության գրասենյակներին դիմել եւ արդեն ցուցակագրվել։ Ցուցակագրվել։ Դեռ Հայաստանում շատ են ծրագրեր, ինչու են հատկապես բացահայտիր Հայաստանը ընտրում Անժելիկա։ Բացահայտիր Հայաստանը ընտրում են նախ եւ առաջ բարեգործականի նկատմամբ ունեցած վստահությունից ելնելով։ Բարեգործականը աշխարի տարբեր երկրներում ունի ճամբարներ, որոնք նախատեսված են 7-ից 8-ից մինչև 15 տարեկան երիտասարդների համար։ Ուսնողները արդեն ինչ որ վստահություն ունեն կազմակերպության նկատմամբ, որ կարող են երեխաներին վստահել ապահով ձեռքերին հանձնել։ Եվ իրականում հենց հիմնադրման նպատակներից մեկն էր, ինչպես նշեցի, այս ճամբարները մինչև 15 տարեկանն էին եւ ժամանակին 2003 թվականին գոյություն ունեցող մյուս ծրագրերի երիտասարդների համար 19-20 տարեկանին։ Հիմա կարելի է որ տեսնում ենք հենց այո, 2017 թվականի մեր անցյալ տարվա հավաքը։ Այո, անցյալ տարվա հենց մեր շրջակայությունն է։ Մյուս երիտասարդական ծրագրերը 19-20 տարեկանից բարձր երիտասարդների համար էին ու այդպես էլ Հերինեի մոտ ծնվեց գաղափարը երեխաներին զբաղված պահեր նաև 15-ից 18-ը ընկած տարիքային հատվածում ու նրանց բերել Հայաստան։ Ընկեր ջոկատավար Ինգա Վարդանյան, այս տարի երեխաների հետ կապված ինչ ծրագրեր եք իրականացնելու։ Քանի որ այս տարի Discover Armenia-ի բացահայտիր Հայաստան ծրագրի 15-ամյակն է, հոբելյանական ամյակն է, հետևաբար լինելու է շատ հագեցված։ Այս 15 տարվա փորձը մենք կուտակելու ենք եւ ընդհանրական ձևով ներկայացնելու ենք երեխաների համար։ Կլինեն երգ, պար, ասեղնագործություն, ձեռքի աշխատանքներ, ինչպես արդեն տեսանք մեր հոլովակում, աղջիկները սովորում են ասեղնագործություն, բատիկայի վրա նկարել, տղաները սովորում են փայտամշակում, կավագործություն, բայց ամենահետաքրքիր բանը, որ ինձ համար եւս բացահայտիր Հայաստանի կարևոր մասերից է, երբ որ սովորում են հայկական, ազգագրական եւ ժողովրդական երգեր։ Ամենաուրախ մասը։ Հա, ամենաուրախ մասը ինչի, որովհետև այն երեխաները, ովքեր հայրեն բառ ասել չգիտեն, նույնիսկ բարևը չգիտեն, իրենք սովորում են արաբո երգը իրականում։ Ինգա, որ շատ կարևոր է դա։ Երիտասարդները, որ գալիս են, նաև ծանոթանում են իրար հետ, թե արդեն ճանաչում են իրար, որ գալիս են։ Այստեղ են ծանոթանում։ Իհարկե, այս ծանոթանում են մեր կենտրոնում։ Հաստատ տարբեր երկրներից են ստերեոտիպին նաև գալիս ու ծանոթանում են իրար։ Աշխարի 10-ից ավելի երկրներում, հայ երկրներից գալիս են Հայաստան եւ ինձ համար կարծես փոքր սփյուռքի քարտեզ լինել եւ ինքս իմ համար վելուցություն է անում, թե սփյուռքի որ մասն է ուժեղ, որ կողմն է թույլ եւ հենց ծնողների համար վստահությունը կայանում է նրանում, որ 15 տարի արդեն բացահայտի Հայաստան ծրագիրը տալիս է այն, ինչ որ սփյուռքում երեխաները չեն կարող ստանալ, այսինքն մոտեցնում են հայրենիքին, մոտեցնում են Հայաստանին եւ կապում են միմյանց հետ։ Անցյալ տարիների ֆիդբեքերից եթե խոսենք, հա ինչ արձագանքներ են երեխաները տվել գնալուց հետո հաջորդ տարի մասնակցության գուցե փորձ են կրկին արել, որը խոսում է իհարկե դրական գնահատականի մասին։ Երիտասարդներու հետ մեր գաբը շատ քիչ է առաջ որ հասնեն Հայաստան։ Ծնողներն են որոշում, ծնողներն են վճարում, ծնողներն են ուղարկում մեզի։ Բայց այսօր կարծիքներ հայտնել կարող են ցանկացած սոցիալական հարթակում։ Իրենք Հայաստան կհասնին, իրենք շատ քաղաքապար չունին, ցավոք սրտի, որ շատ քաղաքապար չունին, ոչ ծրագրից, ինչ ենք անում, այսինքն ծնողը դոմսը առնում է մեզ հետ համաձայնություն, համաձայնակրությամբ ծնողը ուղարկում է, մենք
Օտագայինից վերցնում ենք երեխեքը, մինչ այդ մենք միայն նկարով ծանոթացած ենք երիտասարդների հետ։ Չգիտենք իրեն բնավորությունը, չգիտենք իրեն ապրելաձևը, չգիտենք, ինքը պիտի հետևի մեր ապրելաձևին, մեր հայաստանյան օրենքներին կամ մեր կազմակերպչական օրենքներին։ Ուրեմն հասնում են և օրը-ստորի իրենք discover են անում, բացահայտում են, այսինքն ծրագիրը ուղիղ, իրենք նախ մեմը բացահայտում են Հայաստանը, բացահայտում են իրենց բոլոր ընկերները, շատ մոտիկից և վերջավորության, բացահայտում են իրենք իրենց, իրենք շատ կարևոր է, որ երիտասարդը մեզ հետ խոսում է, մենք ամեն օր խոսում ենք երիտասարդների հարգել, 24 ժամ աշխատում ենք երիտասարդների հետ, շատ շրջապատված են երիտասարդները։ Իսկ հետո կարծիքներ հայտնում են։ Իրենք կարծիքներ հայտնում են և ես կարող եմ ձեզի 15 տարվա իմ փորձառությամբս, ձեզ կարող եմ վստահեցնել, որ 99.99% երիտասարդները սիրում են Հայաստանը, կկարողանանք, որ մենք մեր ծրագիրով սիրցնել հայրենիքը։ Իսկ պատահում է, որ հաջորդ տարին նույն ծրագրով ուզում են գալ։ Պատահած է, որ 2-3 անգամ մի երիտասարդը 3 անգամ, այսինքն կարող է գալ 15-18 տարեկանի, պատահած է, բայց մշտապես իրենք ուղարկում են իրենց փոքր եղբայրը և քույրը և հարազատները։ Տիկին Հայրենի, իսկ այն 0.001%-ը ինչից է դժգոհ գնում կամ ինչը չի հավանում Հայաստանը։ Ես 15 տարվա ընթացքի մի անգամ բան ունեցած եմ զրուց չհավանելու, ըմբոստություն կար իր մեջը, հայրենիքի թեմ չէր, հայության թեմ էր, ինքը երևի ոև մեկ ձևով չէր պատրաստված այդ, ինքը երևի պատրաստված էր կալ Հայաստան, ինչպես պիտի գնար ձովեզերքյա մի հյուրանոց, որ 5 աստղանի է և այլն և այլն, ինքը երբ որ դեսավ աշխատանք կա, դեսավ թե մանգադուն ենք տանելու իրեն, մանգադան երեխեքին նվերներ ենք տալիս, ուրախացնում ենք երեխեքը, խաղում ենք ամբողջ օրը, ֆուտբոլ են խաղում մեր տղակը և այլն, այդ իրար հետ կապը հաստատում ենք, ինքը տեսնում է, որ տարեցների օգնություն ենք տալիս, այսինքն իրեն ակնկալիքը, ճիշտ այդ է, որ ձնողքին սխալն է, որ երեխան ուղարկում է առանց պատրաստելու, մենք մայիս ամիսին իրենց տալիս ենք բոլոր ծրագիրը, ինչև իսկ մենյուները դալիս ենք ինչ են ուտելու երեխեքը, այսինքն և տուրիստական Հայաստանն եք ցույց տալիս, և իրական Հայաստանի իր բոլոր տեսակի դժվարություններով, հրաշալի գործ եք անում։ Շնորհակալություն։ Դե եկեք, քանի որ ասում եմ, սփյուռքում մեզ նայում եմ, մի անգամ էլ հիշեցնենք, թե եթե ցանկություն ունեն, ինչպես կարող են մասնակցել այդ ծրագրին, ում դիմեն, ինչպես անեն։ Մենք շատ հեշտացրել ենք մեզ դիմելու և մեզ գտնելու գործընթացը։ Այս թվային տեխնոլոգիաների դարում դա հնարավոր բան էր, հա։ Բավական է, միայն այցելել մեր ինտերնետ էջը discoverarmenia.org և ընդեղ արդեն ամեն ինչ շատ պարզ է, գրանցումը օնլայն է, վճարումը օնլայն է, մեր բոլոր կոնտակտները կան, այսինքն ցանկացած հարցերի դեպքում ծնողները կարող են մեզ հետ կապ հաստատել, բոլոր մանրամասները իմանալ, ինչպես նաև մենք ունենք բլոգ, որտեղ ծրագրի ընթացքում ամեն երեկո նկարներ ենք դնում, որպեսզի ծնողները կարողանան տեսնել, թե օրվա ընթացքում երեխաները ինչ են արել, ինչով են զբաղվել, և նայելով նախորդ տարիների այդ նկարները կարող են ավելի ոգեշնչվել, ոգևորվել ու պատրաստվել այս տարվան։ Նաև հոլովակներ ենք տեղադրել անցյալ տարվանից, որոնք մանրամասն ներկայացնում են ծրագրի բոլոր կոմպոնենտները։ Բայց հայ երիտասարդները, քանի որ տարբեր ծրագրերով են հայրենիք գալիս, ծրագրի առավելություն կա որևէ, որ ձեր ծրագրին դիմեն, ոչ թե իմ ծրագրին դիմեն։ Ու ձեր ծրագիրը ունեք։ Բա չգիտեք, առավելությունը որն է։ Առավելությունները շատ են, նախ ծրագրի հետաքրքիր կառուցվածքը, որ չի կենտրոնանում մի… Շատ են, ես կարծում եմ քիչ են, համառոտ պիտի ասենք, եթե շատ են։ Օրինակ մի կարևոր բան, որ օրինակ խաղողորնեքը նշում ենք, որևէ մի եկեղեցում անցյալ տարի մենք նորավանքում նշեցինք երեխաների համար, դա բացահայտում է, որ իրենք ընդհանրապես գաղափար չունեն, թե դա ինչ եկեղեցական տոն է, ինչ խորուրդ ունի իր մեջ, ամեն մեկին հետո օրնած խաղող բաժանեցինք, արդեն իրենք ներգրավեցին այդ ընդհանուր գործընթացի մեջ։ Ճանաչողական ծրագիր։ Այս տարվա ամենակարևոր հատիկը ո՞րն է լինելու, որ ասենք այ դրա համար երեխաները բոլորը կգան ու կսիրեն։
Ինչտու մարդեն հիմնվելով նախորդ տարիների փորձի վրա, հենց են, որ ինքը հետաքրքիրը նրանում է, որ ինքը օրակարգով է, այսինքն մենք արթնանում ենք առավոտյան 7-ին, ունենում ենք նախաճաշ ժամը 8-ին, այսինքն ինչպես ճամբարում են մնում, այդպես ժամ առ ժամ մեր մոտ դասակարգված է, այսինքն ոչ մի ավելորդ ռոպե չի վատնում, ու այնքան հագեցված է լինում օրը, որ երեկոյան, երբ որ գալիս ենք, արդեն հանգստանում են երեխաներ, և մենք միշտ երեկոյան ունենում ենք ժողով, քննարկում այդ օրվա կարևոր դեպքերի մասին, ինչից են գոհ, ինչ նոր առաջարկներ ունեն, որ հաջորդ օրը արդեն կազմենք հիմնվելով նրանց առաջարկների և կարծիքների վրա, այնքան էմոցիոնալ դաշտ, այնքան մեծ է լինում, արձագանքները շատ են լինում, երբ որ մենք գնացինք Գեղարդ, երեխաները լացում էին ուղղակի, այդ շատ կարևոր է, այդ հոգևոր կապը պահելը հայրենիքի հետ, այդ սփյուռքի կապը հենց դրանում է հիմնված։ Քանի որ մեր զրույցը այսպես մոտեցավ ավարտին, վերջում մի կարճ հարց տամ, հիմա որ մեզ լսում են սփյուռքի մեր երիտասարդները, այդպես ասեք, որ գալիս են, այդ ամեն ինչը լավ է, իսկ գիշերը, կենցաղային պայմանները, այսպես որտեղ են դրանք մնում, որտեղ են, այս մասին էլ այսպես ասենք, այո, որ ավելի հանգիստ լինեն։ Բարեգործականը ունի նոր կենտրոն, Վահե Կարապետյանի կենտրոնը, այնտեղ պայմանները, եթե փորձենք Երևանում է, դա Երևանում է գտնվում, եթե փորձենք պայմանները նույնականացնելու բերել հյուրանոցային հարթակ, կստացվի մոտ 3 աստղանի հյուրանոցին համարժեք տեղ է, և կան բոլոր կենցաղային հարմարությունները, շատ լավ աստղեր են, և ունենք շատ լավ նաև խոհանոց, որտեղ ունենք մասնագետներ, ովքեր աշխատում են ու այսինքն կենցաղային նորմալ պայմաններ, շատ լավ պայմաններ են։ Շնորհակալություն։ Հարցեր շատ ունենք, ցավոք ուղի եթերի հնարավորություն չի տալիս ամեն ինչ իմանալու, բայց դուք կարող եք անպայման discoverarmenia.org կայք մտնել, հետաքրքրվել և տեսնել, թե ինչ պայմաններ են գործում, ինչպես կարող է ձեր երեխան այս տարի գալ և բացահայտել թե Հայաստանը, թե ինքն իրեն, այն էլ այսպիսի հրաշալի մարդկանց հետ։